Մենք Արիզոնա նահանգից ժամանեցինք Նյու Մեքսիկո։ Կանյատ կանգնի ստեղ։ Այս ալմա քրքին է մենք։ Ասենք վստահ եմ մեր հեռուստադիտողներից, ով տեսել է այս սերիալը, հիմա ինքս ինձ ոգևորվածությամբ նայելու այս ամեն ինչը։ Բաշի, բաշի, բաշի։ 10 րոպե մնանք ստե, ես մաքուր խոսալու եմ ես լեզվով։ Լուրջ եմ, հանկարծ։ Thank you. Վերջացնենք մեր սերիալը։ Մենք գտնվում ենք Տաոս Պուեբլոյում։ Այստեղ ապրում են Պուեբլո ցեղատեսակի հին հնդկացիներ։ Ազդիկ ծոցա, արտակը տուննա։ You can check your camera too. You can see. Կարո՞ղ ես ասած տեսնեմ այդ բանը նկարածա թե չէ։